Անօրինական փողերն օրինականացնելու համար դրան կարող են ներդրվել Հայաստանի տնտեսության մեջ։ Սա մեծ վտանգ է ներկայացնում երկրի համար։ Այս պատճառով կարևոր է դառնում ֆինանսական կառույցներում, հատկապես բանկերում, վերահսկման արդյունավետ մեխանիզմների կիրառումը։ Բանկային տեխնոլոգիաների զարգացման ներկա պայմաններում փողերի լվացման և ավերջության ֆինանսավորման հետ կապված ռիսկերի վերահսկումը գնալով առավել մեծ նշանակություն է ձեռք բերում։ Արդյունավետ մեխանիզմներ ստեղծելու գործում կարևորագույն նշանակություն ունեն ֆինանսական հաստատությունները, գլխավորապես բանկերը։ Այդ նպատակով Հայեկոնոմբանկում գործում է ներքին դիտարկումների բաժինը, որի հիմնական խնդիրը Հայեկոնոմբանկում հաճախորդների կողմից իրականացվող փլավառումով ռիսկային գործակցները ճանաչելն ու կանխելն է։ Փողերի լվացման և ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարի մասին օրենքը Հայաստանում ընդունել են 2008-ին։ Օրենքի ընդունումը կարևոր էր Հայաստանի տնտեսական կայունության պահպանման ու քաղաքացիների ֆինանսական շահերը պաշտպանելու համար։ Փողերի լվացման և ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարի անհրաժեշտությունը առաջանում է այն ժամանակ, երբ անօրինական ծագում ունեցող դրամական միջոցները ներդրվում են ֆինանսական համակարգի մեջ, դրանով իսկ հաթայելով այդ համակարգի օրինական գործունեությունը։ Փողերի լվացման և ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարը Հայաստանում կարգավորվում է միջազգային պայմանագրերով ու փողերի լվացման և ահաբեկչության ֆինանսավորման դեմ իրավական այլ ակտերով։ Նազելի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, Արմուս։